Կարևոր է քաղաքական առաջնորդների դերը հարցերի լուծման խաղաղ ճանապարհով տանելը։ Ինչքանով իրանք խիզախ կրնեն, համարձակ կրնեն, ինչքանով քաղաքական ժամանակավոր խնդիրները մի կողմ կդնեն եւ կնայեն ավելի ռազմավարական ապագայի խնդիրներին, սրանով պայմանավորված կլինի տվյալ երկրի հաջողությունները։ Փառք Աստծո, մեր երկու երկրի ղեկավարները ընտրել են այս ճանապարհը, երկրորդը եւ խաղաղությունը, ապագան մարդկանց բարեկեցիկ կյանքով ապահովել հնարավորությունը գերադասել են մնացած ամեն ինչից։ Ես նաև այն քաղաքական գործիչներից եմ, որ միշտ խոսել է խաղաղության մասին եւ փորձել եմ իմ քաղաքական գործունեության ընթացքում ինչ որ ձևով օգտակար լինել, որովհետեւ ինձ համար հասկանալի է մի բան. եթե ունեք հարևաններ, հարևանների հետ ապրում եք միայն խաղաղ։ Նույնիսկ կենցաղում այդպես, առավել եւս պետական մակարդակում։ Այլ ճանապարհ չկա։ Այլ ճանապարհը վեճ է, կռիվ է, անիմաստ ժամանակի կորուստ է։ Եվ ես եմ շատ լավատես, որ իրականում մենք հաջողելու ենք եւ ունենալու ենք համատեղ նաեւ տնտեսական, մշակութային ծրագրեր, մենք հնարավորություն ենք ունենալու նաեւ արդեն կան նախադեպեր, երբ որ մեր հասարակական սեկտորի ներկայացուցիչները հանդիպում են, դա շարունակականություն է ունենալու, հաջորդը կլինի բիզնես շրջանակների հանդիպում։ Արդեն տեսեք Երևանում մարդիկ գնում են ադրբեջանական վարելիք եւ մեքենաներ են վարում։ Տարիներ առաջ երբ որ դրա մասին խոսեիք, ինչ որ ճշտամական վերաբերմունք այլ կերպ ընդունվեր։ Բայց սա այն իրականությունն է, որում հիմա մենք ապրում ենք։ Ինչ վերաբերում է խնդիրներին աշխարհի, իհարկե մենք հիմա ապրում ենք շատ տուրբուլենտ ժամանակաշրջանում։ Կովիդից հետո շատ բան է փոխվել եւ հիմա արդեն աշխարհի քաղաքական քարտեզում շատ փոփոխություններ են տեղի ունենում եւ կառավարման մեթոդների մեջ փոփոխություններ են տեղի ունենում եւ այստեղ առավել եւս խնդիրներ են ունենում փոքր երկրներ, այսպես ասեմ։ Բայց ես չեմ թերագնահատում փոքր լինելու հանգամանքը գործոնը, ինչ որտեղ նաև սա առավելություն է, որովհետև մեզ հնարավորություն է տալիս ինքնուրույն գործել, ինքնուրույն որոշումներ ընդունել եւ այդ որոշումները իրականություն դարձնել։ Կարող է զարմանալի թվա շատերին, մեծերի ազդեցությունը, բայց գիտեք, մեծերն էլ ունեն իրենց մեծ խնդիրները։ Մենք պետք է չմտնենք այդ մեծ խնդիրների մեջ։ Մենք մեր երկրի շահերից ելնելով մեր քայլերը պետք է անենք։ Ես խորհուրդ չեմ տալիս ոչ մեկին, եթե առավել եւս հարցնող չկա։ Ես տեսակետ եմ հայտնում եւ գտնում, եթե իսկապես երկիրը ունի ռազմավարություն, երկիրը ունի իր ապագայի նկատմամբ հստակ դիրքորոշում եւ նաեւ այդ քայլերի իրականացման մեխանիզմներ, ուրեմն իսկապես կարող ենք մենք այս բարդ իրավիճակներից դուրս գալ։ Ես չեմ բարձրացնում խնդիրը, բայց չեմ ուզում նաեւ ավելի բարդեցնել եւ ավելի գունավորել եւ դարձնել այնպես ապոկալիպտ իրավիճակ, որ անլուծելի մի հատ իրավիճակում ենք հայտնվել, երբ որ աշխարհը քանդվում է, չէ։ Ավելի վատ վիճակում է եղել աշխարհը։ Աշխարհը շատ ավելի վատ իրավիճակներ է տեսել։ Մարդկային զոհեր միլիոնավոր եւ այլն, բայց իրավիճակից դուրս ենք եկել։ Նույն Եվրոմիության այսօրվա գոյությունը պայմանավորված է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ճանապարհների փրկրկով։ Ընդամենը 12 տարի հետո այդ արդեն համաձայնագիրը կնքվեց։ Եվ սա նշանակում է, որ հավերժ թշնամիներ հասկացողություններ չկան։ Միգուցե կան հավերժ շահեր, որ ընդունելի է քաղաքականության մեջ այդպես են ասում։ Մենք պետք է այդ հավերժ շահերը կապենք մեր բարեկեցության հետ, մեր երկրի տնտեսական զարգացման հետ, մեր հարևանների հետ բարեդրացական եւ իսկապես խաղաղ ջերմ հարաբերություններ ունենալու։ Նույնը վերաբերում է Թուրքիային։ Մենք ունենք Թուրքիա հարևան, ուրեմն պետք է հարևանություն անենք, սահմանները բացենք։ Իրանին է վերաբերում, Վրաստանին է վերաբերում, ես կոնկրետ Հայաստանի օրինակներն եմ բերում։ Կան տարբեր տեսակի մոտեցումների միջարոց, տարբեր գնահատականներ իմ նշած երկրներում տեղի ունեցող իրադարձությունների հետ, բայց կա նաև Հայաստանի Հանրապետության շահ, որը առաջնորդվում է իմ ասած սկզբունքով։ Հարևանների հետ ապրել խաղաղ, բարեդրացական հարաբերություններով եւ միմյանց օգտակար լինել։ Միջարոց սա էլ է երկկողմանի։